Շիկահողում նաև գտնվում են քարանձավներ, ամրոցների և եկեղեցիների ավերակներ։ Ասում են, որ այս ճանապարհը մեզ տանում է դեպի հինավուրց մի ուխտավայր։ Արքելոցում տիրապետում են ծովի մակարդակից 1400-ից 1800 մետր բարձրությունները և լանջերի 30-ից 40 աստիճան թեքությունները։ Այցելուները պետք է լուրջ ֆիզիկական պատրաստվածություն ունենան այս լանջերը հաղթահարելու համար։ Անտառի խորքում հանդիպում ենք այս լքված հինավուրց եկեղեցուն, իսկապես խորհրդավոր մի վայր։ Եկեղեցու հիմնակարերից ցայտում է հանքային աղբյուր, որի ջրերը ըստ տեղի հավատալիքի բուժում են քոսը։ Դրա համար էլ կոչվում է քսաջուր։ Կողքին կարելի է տեսնել բնակավայրի հետքերը և գերեզմանակարերը։ Ահա հերթական վերելքը, անցնելով կիրճերով ու խորխորատներով, որտեղ հոսում են լեռնային սառ նախյուրներն ու արածուն երեները, հասնում ենք հաջորդ բարձունքին։ Ամառը Սարալանջն ու մարգագետինները զարդարել է բազմագույն ծաղկագորգերով, երբ նրանք ծաղիկներն իրենց գեղեցկությամբ ու բուրմունքով առաջացնում են եդեմական զգացողություն, ու սկսում ես մտածել, որ հենց սա է մեր կորսված դրախտը։ Բարեհաջող և սակայն դժվար լեռնանցումից հետո դուրեկան է սառը լոգանք ընդունել։ Առավել ևս, երբ ջրվեժները մերսում ու թարմացնում են մարմինը։ Լողանալուց հետո հայտնի բան է, ախորժակ է բացվում։ Ժամերով կարող ես զմայլվել այս գեղեցկությամբ, որ կողմը նայում ես, վայրի գեղեցկություն ունեցող բնություն է, հարուստ բուսականությամբ ու կենդանական աշխարհով։ Փթում են ծաղիկները, անտառը լցված է հոյակապ բուրմունքով, ամառվա զովով, թռչունների դայլայլով։ Անտառում երում ու զերում է կյանքը։ Մոտենում է ամառային ամպրոպը,
անձրևի բուրմունք կա օդում։ Ամառն ավարտվում է, տարին իր լրումին է հասնում, մոտ է աշունը։ Արգելոցում հսկումը շարունակվում է, անտառապահների հետ նորից պետք է բարձրանանք լեռը դիտարկումներ կատարելու։ Ճանապարհն ուղիղ իջնում է դեպի Մեղրու շրջանի Արևիկ լուսաշող անունը կրող ազգային պարկը։ Մեղրի, Հայաստանի հարավային դարպասները, հինավուրց մի բնակավայր, որի մասին վկայում են դարավոր եկեղեցիները, Կիկլոպյան ամրոցներն ու հուշարձանները։ Ծովի մակերևույթից 700 մետր բարձրության վրա աճում են կիպարիսներ, նուռ, արքայախնձոր, որոնք հատուկ են ավելի շատ մերձ արևադարձային գոտում։ Այս տարի բերքն առատ է, բնակիչները հավաքում ու մշակում են ձմեռվա համար։ Երկու 2180 մետր բարձրությունից երևում են Մեղրի և Իրան տանող ճանապարհները։ Այստեղից են տեսել, ինչպես է ընձառյուծը Իրանից անցնում Հայաստան։ Թափանցիկ, յուրեղյա մաքրության օդը լի է լեռնային բուրումնալից բույսերի անուշահոտությամբ։ Այս հազվագյուտ կրոկուսը շուտով կմնա վաղահաս ձյան տակ ու կսպասի գարնանը։ Անտառային սալորը լավ բերք է տվել, գուցե վայրի թռչունները դրանով ապրեն ողջ ձմեռ։ Այստեղ կարելի է համտեսել աշխարհի ամենահամով մասուրը։ Երեկոն է իջնում շիկահողի վրա ու մայրամուտն է փարվում սարերին։ Այս խաղաղությունն ու անդորը դարերով հսկում ու պահպանում են ժայռե համր հսկաները։ Արեգակն իջնում, փարվում է սարին, սարի ստվերը ժայռին է փարվում, ժայռի ստվերը փարվում է ծառին, ծառի ստվերը ժայռի հետ գնում, այսպես երկարում, հովտի երկայնքով ու դառնում է մի հրաշք երեկո։